Warte, lass mich ja mal mehr kaschieren, wenn es braucht, den Nummer. Warte, ich bin nach Bolognaki in Kanchatesumeri. Ես դեռ չեմ սխալ որ ասել եմ նույնիսկ օրով եւ ժամանակակատվածով այս անգամ եւս ապրիլ ամիսն է համար ցավալի ու դժվարին ամիս է սպասում այսինքն մոտակա մեկ ամիս ընթացքում ըրկե լինենք ավելի զգոն ավելի ուժեղ եւ ճիշտ է քաղաքագետ չեմ քաղաքականությունը շատ հեռու մարդ եմ ես ընդհանրապես դա զգացող ու ինչ որ իմ միտքը գալիս է ինչ մասին խոսում եմ, դա իմ տեսակետն է, իմ կանխատեսումներն են, ինչ որ մեկին չեմ ինչ որ բան ասում, բայց լինել զգոն ամենալավ տարբերակը, որովհետև Հայաստանի համար շատ ծանր իրավիճակ է սկսվում։ Արման, դուք նշեցիք, որ ցավոք սրտի պատերազմական շրջանը մոտենում է, այսինքն լինելու է լայնամասշտաբ ռազմական գործողություններ, թե տեղային եւ տեղային եւ 7 օրվա ապրիլին, ապրիլի սկզբին, թե ինձ կարծիքով ապրիլի 4-ը։ Իսկ 4-ից 10-ը ընկա ժամանակակատվածում ավելի կոնկրետ։ Այսինքն ունենալու դատաշրջանի կռիվա դա լինելու, ցավոք սրտի, քանի որ մենք այդքան էլ դեռ այլևս այդքան էլ ուժեղ չենք, որոշակի ավելի լայնամասշտաբ ծավալներ չեմ կարող ասել, որ կարող է լինել դեպի մեզ օգուտ։ Այսինքն նոր կորուստներ, նոր բավականին մեծ։